Աքորի համայնքում 5-րդ հրատապով վերանորոգվում է հանդիսությունների սրահը։ Ծրագրի իրականացման նպատակով 18 միլիոն դրամ հատկացվել է պետական միջոցներից, 2 միլիոն դրամ էլ ներդրվել է գյուղապետարանի կողմից։ Աշխատանքները շուրջ 1-ամիս 7-րդ օրն է, որը սկսված է։ Պետք է, որ ժամանակի շատ շուտ ավարտի, շատ բարեխիղճ շինարարա, հարկաստում ես, ոնց են ասեմ, կկատարի, իր ինքը խոստացել է, որ շուտ կկատարի, հենց որ ուզում ենք նոյեմբեր ամսին պատրաստելի, որ գյուղում հարսանիք ունենք, առաջի հարսանիքը հենց ստեղ անենք, էլ ուրիշտեղ չգնանք տեղ փնտրելու։ Աքորու դպրոցում եւս շինարական աշխատանքներ են սկսված, դրանց ֆինանսական աղբյուրը, սակայն դպրոցի բյուջեն է մի քանի տարվա տնտեսումների հաշվին, այժմ ընթացքի մեջ է խոհանոցի եւ ճաշարանի վերանորոգումը։ Մեր աշխատանքները նպատակին ծառայել են եւ տնտեսած գումարները այսօրվա դրությամբ մեր մարզի ղեկավարության աջակցությամբ կարողացանք լիարժեք տնօրինել եւ մեր երեխաների համար նորմալ պայմաններ ստեղծել ժամանակակից ճաշարանից օգտվելու համար։ Դպրոցներում ֆինանսական միջոցների նպատակային օգտագործումը եւ հատկապես անհանգույցների ու խոհանոցների վերանորոգման խնդիրը լուծելու Լոռու մարզպետի պահանջը իրականություն է դառնում եւ այժմ մարզի մի շարք համայնքների դպրոցներում տնտեսումների հաշվին վերանորոգման աշխատանքներ են սկսված։ Այն աշխատավոճը, որ մենք որդեգրել ենք, որ բոլոր դպրոցներում պետք է ֆինանսական միջոցները նպատակային օգտագործեն, Աքորի համայնքի դպրոցում շուրջ 13 միլիոն դրամի տնտեսված միջոցներից նորից կապիտալ շինարական աշխատանքներ են իրականացվում, այնտեղ դպրոցի ճաշարաններ վերանորոգվում եւ պետք է ասեմ, որ սա շատ կարեւոր մի ծրագիր է, որովհետեւ դպրոցի հատկապես անհանգույցներին եւ խոհանոցներին մենք չափից ավել ուշադրության կենտրոնում ենք պահում։ Մարզպետը տեղում ցանոթացավ իրականացվող շինարական աշխատանքներին, զրուցեց դպրոցի կոլեկտիվի հետ։ Աքորի համայնքից հետո մարզպետը այցելեց նաև Օձուն։ Այստեղ նախ հետաքրքրվեց Ստեփանավան Օձուն ճանապարհի Օձունի հատվածի շինարարության ընթացքով, զրուցեց շինարարների հետ, ապա այցելեց նաև Օձունի արվեստի դպրոցի նոր մասնաշենք, որը հիմնանորոգումից հետո ծառայելու է որպես արվեստի դպրոց, քանի որ նախկին շենքում աշխատանքները շարունակելն այլևս անհնարին էր։ Այստեղ երկու ներդրող կա, առաջինը դա պետական բյուջեն է շուրջ 21 միլիոն դրամ եւ հայ կրթական միավորումը, որը իր երկրորդ փուլով արդեն իր մասնակցությունը կբերի։ Շինարական աշխատանքներն ընթանում են լայն թափով, շինարարները վստահ են, որ ժամկետներում տեղավորվելու են ու աշխատանքներն ավարտելու են սահմանված ժամկետներում։ Մերիկոլոլյան, Արման Տիտանյան, Լուրեր։